անցնող շաբաթվա վանաձորյան դեպքերն ու իրադարձությունները մեր դիտակետում էին, ժամանակն է ամփոփել դրանք։ Բարև ձեզ։ Վանաձորում տերևաթափը պաշտոնապես սկսված է, ոչ պաշտոնական, բայց պաշտոնյաների մասնակցությամբ նաև անցեկացվել համապետական շաբաթօրյակ։ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում տարեսկզբից արդեն երրորդ անգամ կազմակերպվող այս միջոցառումը համախմբել էր բոլոր կառույցների ու բազմաթիվ անհատների՝ մարզպետարանից, քաղաքապետարանից, համայնքապատկան հաստատություններից մինչև դպրոցներ և այլն։ Շաբաթօրյակի աշխատանքների արդյունավետ կազմակերպման նպատակով գործի էր դրվել մեկ տասնյակից ավելի միավոր տեխնիկա, ձևավորվել էին աշխատանքային խմբեր և նշանակվել պատասխանատուներ։ Ի դեպ, անվտանգության նկատառումներից ելնելով, Վանաձորի համայնքապետարանը հորդորում է համակաղակացիներին չայրել փողոցներում ու մայթերում կուտակված տերևակույտերը և զերծ մնալ այնպիսի գործողություններից, որոնք կարող են ծխացող հրդեհի պատճառ դառնալ։ Համայնքապետարանը նաև զգուշացնում է, որ նման գործողություններն անօրինական են և կարող են հանգեցնել վարչական պատասխանատվության։ Շառնակելով աշնանային տերևաթափի թեման, խոսենք նաև ծառերի ետումից։ Վանաձորի Նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության կողմից կատարվում են ետման աշխատանքներ։ Մշակվում են քաղաքի այն փողոցների ծառերը, որոնք դուրս էին մնացել գարնանային ետից, խնամքի կարիք ունեին, ինչպես նաև վտանգային հանդիսանում անցորդների և երթևեկության համար։ ՀՀԿ-ի ղեկավար Հայկան Բարձումյանի խոսքով հավաքված փայտանյութը որպես վառելիք տրամադրվելու է տնակային ավանի կարիքավոր ընտանիքներին ըստ առկա դիմումների։ Քաղաքապետանին ունենք գրաստիմումներ անապահով ընտանիքներին, պետք է բաշխվի, մեր աշխատակիցներն էլ ունենք աշխատակիցներ, որոնք լիվ ավելափայտի խնդիր ունեն, նրանց մի մասը կտանք, ընդհանուր ցուցակներով պետք է բաշխվի տնակային ավանի բնակիչները։ Ավելափայտը ինչքան կլինի, նրանից կախված, ճյուղերն էլ ենք տեղափոխում տնակային ավան, նրանից էլ լիվ ավելափայտ ժողովուրդ, նրանից էլ մի մասը օգտվում են։ Նախատեսված է Զորավար Անդրանիկ, Վարդանանց փողոց ու ըստ դիմումների արդեն որտեղ հարկ կլինի, կփորձենք այդտեղ հետման աշխատանքներ կատարենք։ Այս պահին հետման աշխատանքներ իրականացվում է Վարդանանց փողոցում, Լճեի շրջադարձից դեպի Արցախ բուրակ տանող այդ հատվածն է կատարվում, այսինքն պետք է հասնենք Նժդեհի փողոցին, մինչև այդ հատվածը մյուս կողմից այդածը։ Դժգոհության ալիք բարձրացրած աղբահանության կազմակերպման թերացումների, ինչպես նաև քաղաքում առկա մի շարք հիմնախնդիրների քննարկման նպատակով, մարզպետ Արթուր Նալբանդյանը խորհրդակցություն է անցկացրել Վանաձորի քաղաքապետարանում քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի և պատասխանատու պաշտոնյաների մասնակցությամբ։ Մարզի ղեկավարը խստորեն անդրադարձել է մարզկենտրոնում իրականացվող ամենօրյա աղբահանության և սանմաքրման խնդիրներին, պահանջելով առավել հետևողական լինել և վերահսկել նշյալ ծառայությունները մատուցող կազմակերպության աշխատանքները։ Օրակարգային հարցերի թվում են եղել Վանաձորի զարգացման հայեցակարգը, մարզկենտրոնում իրականացվելիք ներդրումային ծրագրերը։ Մարզի ղեկավարն առաջարկել է ստեղծել աշխատանքային խումբ, որն ամենօրյա աշխատանք կտանի համապատասխան կառույցների հետ։ Նա նշել է, որ չափազանց կարևորում է Վանաձորի զարգացման հայեցակարգը, ուստի գործին պետք է լծվել ամենայն պատասխանատվությամբ։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել նաև 2018 թվականի բյուջեի կազմման գործընթացին։ Խորհրդակցության մյուս մանրամասների, տրված հանձնարարականների և անելիքների մասին տեսանյութի սպասեք ավելի ուշ։ Համատիրությունների գործառույթների ու դրանց աշխատանքների առավել թափանցիկ ու արդյունավետ կազմակերպման նպատակով մեկ այլ խորհրդակցություն է անցկացվել օրերի առաջ։ Նիստի ներկա համայնքի ղեկավարը Լոռու մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանն ու կոմունալ տնտեսության, բնակֆոնդի և համատիրությունները համակարգող բաժնի պետ Կարեն Բարավյանը համատիրությունների ղեկավարների հետ քննարկել են արկախնդիրներն ու անելիքները, առաջարկել ավելի սերտացնել բնակչության հետ կապը և երամսյակային հասանելի հաշվետվություններ ներկայացնել հանրությանը։ Հոկտեմբերի 25-ին ավական ու նիստի օրակարգում 15 հարց էր, որոնցից երկար քննարկումների առիթ դարձան միայն մի քանիսը։ Ինչ կարծիքներ ու առաջարկներ հնչեցին, ինչ որոշումներ կայացվեցին, իմացեք տեսանյութից։ Թեև նախորդ տարիներին ոլորտի պատասխանատուները փորձում էին զսպել ապրանքների գնաճով և այլ գործոններով պայմանավորված մանկապարտեզների ծնողական վարձավճարի չափի բարձրացումը, այնուամենայնիվ ի վերջո համահարթեցումն անխուսափելի էր։ Վանաձորի ավական ու հոկտեմբերի 25-ին իստում երկար բանակցությունների արդյունքում որոշվեց տնակային 3 և կիսատնակային 1 մանկապարտեզների համար սահմանել 4,000, իսկ շենքային պայմաններով ապահովված մանկապարտեզների համար 5,000 դրամ սակագին։ Խտրականություններին դեմ են, ոմանց համար սա արժեքի բարձրացում է, ոմանց համար նվազեցում։ Ի վերջո երևույթը հնարավորություն կտա գերբեռնված հաստատություններում նոր խմբերի բացման համար։ Նշված հաստատություններում երեխաների սննդակարգի ու կալորիականության մեջ խիստ տարբերություն չկա, ուստի արժեքների տատանման գլխավոր հիմնավորումը պայմաններից է բխում։
Ոչ միայն շենքային, այլ նաև սոցիալական պայմանների աջակցման ուղղությամբ համայն կապետարանը ստանձնում է կամավոր լիազորություններ սեփական եկամուտներից մի քանի տոկոս գումար ուղղելու համայնքային խնդիրների լուծմանը։ Այդ թվում ներառված են հավատարմագրված բարձրագույն ուսումնական հաստատություններում բարձր առաջադիմությամբ սովորող անապահով ընտանիքների ուսանողները, զոհվածին ծառայողների ընտանիքները և այլն։ Թեև բյուջետային մասն առազգական չէ, այնուամենայնիվ մեկ տարվա ընթացքում մեկ անձի կարող է տրամադրվել ոչ ավել քան 100,000 դրամ։ 2017 թվականի բյուջեի սեփական եկամուտների 3% կամ 22 միլիոն դրամ նորինակ ուղղվել է այս, ինչպես նաև հասարակական ու սոցիալական գործունեության իրականացմանը, իրենց խոսքում նշեցին զեկուցողները, հիշեցին նաև հաշվետվողականության ու թափանցիկության մասին, իսկ սոցիալական արդարությունն ապահովելու նպատակով կկազմվի հանձնաժողով, կան սահմանափակումներ, կսահմանվեն նաև չափանիշներ։ Վերադառնալով մշակութային հիմնարկներում, թատրոններում, թանգարաններում ու մանկապարտեզներում մուրճացված կամ ավելորդ թվացող հաստիկներին ավականու անդամներից հնչեցին օպտիմալացման առաջարկներ, օրինակ փականագործ, այգեպան, բանվոր, դեռնապան, պահակ հաստիկներին ասենք փոխարինել մեկ տնտեսվարով, ով հավելյալ գումար ստանալու դեպքում կիրականացնի ամբողջ աշխատանքը, կամ գործավարներ ունենալու ճոխությունը, որը թեև կրթության և մշակույթի նախարարության օրինակելի ձևաչափով թույլատրելի է, սակայն անգամ որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ իրենց թույլ չեն տալիս, միջդեռ մանկապարտեզների վարիչներն ունեն գործավարի հաստիքներ։ Մշակույթի, կրթության, երիտասարդության հարցերի բաժնի ղեկավար Գորբադյանը նաև հավելեց հոակների համար ֆինանսական կախվածությունից ազատվելու և համաֆինանսավորման ճանապարհով ընթանալու քաղաքականություն է տարվում։ Դա իրենից ենթադրում է պարտավորություն ոչ միայն բարձրացնել սեփական գործունեության որակը, այլ նաև անցում կատարել շահութաբեր գործի, աջակցելով համայնքային բյուջեին։ Վանաձորի ավականու հերթական նիստի օրակարգում ներառված էր 15 նախագիծ 30-րդ մանկապարտեզի ջրահեռացման համակարգի կառուցումից մինչև ասֆալտապատում փլուզված պատի նորոգում, համայնքային ենթակայության կառույցների հաստիքացուցակներ, լողի մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոցի տնօրենի թեկնածուի նշանակման հարց և այլն։ Բոլոր նախագծերը միաձայն հաստատվեցին։ Վանաձորի ավականու հաջորդ նիստը որոշվեց նշանակել նոյեմբերի 23-ին։ Էրմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Հոկտեմբերի 27-ին Վանաձորում հարգանքի տուրք մատուցեցին շուրջ 18 տարի առաջ հակաժողովրդական ու հակահայկական արարքին զոհ գնացած երկրորդ գումարման ազգային ժողովի պատգամավորների վարչապետ պարապետ Վազգեն Սարգսյանի, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանի և այլոց հիշատակը։ Ներկաները ոչ միայն դատապարտել են իրողությունն, այլ նաև ևս մեկ անգամ կարևորել պետականության գաղափարախոսությունը։ Հայաստանի խորհրդարանում տեղի ունեցած ահաբեկչությունից անցել է 18 տարի։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ահաբեկիչների խումբը ներխուժեց Հայաստանի ազգային ժողովի նիստերի դահլիճ և դիմահար կրակոցներով սպանեց կառավարության ու խորհրդարանի անդամներին։ Ահաբեկչության զոհ դարձան Հայաստանի վարչապետ Վազգեն Սարգսյանը, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը և 6 այլ պետական գործիչներ ու ազգային ժողովի պատգամավորներ։ 8 մարդ վիրավորվեց, իսկ 91-ը գերեվարվեցին, որոնց կազմում էին նիստը լուսաբանող լրագրողները։ Վերջիններիս վիրավորված պատգամավորների ու կառավարության անդամների հետ միասին որոշ ժամանակ անց ազատ արձակեցին։ Յուրաքանչյուր տարի հոկտեմբերի 27-ին Վանաձորի Վազգեն Սարգսյանի անվան հրապարակում Սպարապետի կիսանջու մոտ հավաքվում են բազմաթիվ լոռեցիներ, հարգելու ոճագործության հետևանքով զոհվածների հիշատակը։ Մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչները, զինվորականները, հազարդամարտիկները, դպրոցականներն ու երիտասարդները նախ 1 րոպե լռությամբ հարգեցին նրանց հիշատակը, որից հետո ծաղիկներ խոնարհեցին Սպարապետի կիսանջու առջև։ Այսօր հենց սպանության կամ այդ ոճրագործության հետևանքների ցավակցությունն է այդ ծաղիկ խոնարհելը, այլ ավելի շատ իր մեջ խորհուրդ է պարունակում, որ պետական այրերի, պետականության կողքը կանգնած մարդկանց, ովքեր որ ազգի, բանակի, երկրի համար զգալի ու նշանակալի գործողություններ ունենած, իրենց հիշատակը ուղղակի վառ պիտի մնա աճող մեր հետևից եկող սերնդի
ավելի շատ այդ խորհուրդը կարծում ունի, որ մարդիկ իրենց մեջ նաև այդ մշակույթը դաստիարակեն, որ մենք ունենք մեր պետականության, մեր ազգի համար նվիրյալների մի խումբ, որը տարեստարի նաև կարող է մեծանալ, աճել։ Այսօր մենք հավաքվել ենք եւ ինչպես ամեն տարի հավաքվում ենք հարգելու բոլոր նրանց շատակը, ովքեր այդ օրը հեռացան մեզանից։ Ոճագործությունը, որպեսզի չկրկնվի, ոճագործությունը, որպեսզի պատժված լինի, մենք ամեն անգամ հիշելով նրանց նաեւ մեր ցասումն ու բողոքն ենք արտահայտում ոճագործության մասնակիցներին։ Ոճագործությունից հետո ահաբեկիչները հանձնվեցին, իսկ նրանց նկատմամբ դատավարությունը տևեց 3 տարի։ Ահաբեկիչները դատապարտվեցին ցմահազատազրկման։ Նախորդին ուշ երեկոյան իրենց զինվոր որդիներին այցելության մեկնեցին 2-ից 3 տասնյակ Վանաձորցի զինծառայողների հարազատներ։ Պաշտպանության նախարարության կողմից իրականացվող ազգբանակ ծրագիրը որերորդ անգամ հնարավորություն է ընձեռում Արցախի 3 շրջաններում՝ Ստեփանակերտում, Մարտակերտում եւ Հադրութում ծառայություն անցկացնող երիտասարդներին հանդիպելու ծնողների ու հարազատների հետ։ Կարոտն աչքերում, ժպիտը դեմքին, հպարտությունը հոգում։ Հանդիպմանն ընթարաջ նախարարության եւ գլխավոր շտաբի ապարատի կողմից կազմակերպված ընդհանուր միջոցառում, մասնավորապես սոցիալապես անապահով խավի ընտանիքների աջակցություն, իրենց որդիներին տեսնելու, ծանոթանալու զինծառայողների առօրյային կենցաղին, ինչպիսի զորամասերում են ծառայում, ինչ խնդիրներ են իրականացնում, ի վերջո հպարտություն, որ իրենց որդին պաշտպանում է իրենց հայրենիքը։ Ղեկավարությունը կարևոր է այնքանով, որ այս ազգբանակ կոնտեքստում բնականաբար եւ համայնքը եւ հասարակությունը եւ ընդհանրապես զինվորականությունը պիտի մեկ ընդհանուր կացայի մեջ լինեն ցանկացած պարագայում, իսկ մենք էլ մեր զինվորների նկատմամբ բնականաբար ունենք բացառիկ ընդգծված վերաբերմունք ու իհարկե իրենց ծնողները իրենց նախաձեռնությամբ են այցելում զորամասեր իրենց որդիներին այցելության, բայց մի բան է անհատապես այցելել, մի բան է կազմակերպված իրենց համայնքի կողմից։ Ծնողը ինքը իր միջոցներով կդժվարանա գնա, որովհետև շատ հեռու ճանապարհ, շատ ծախսատար, իսկ նման ձևով որ կազմակերպվում է, շատ հաճելի է, շատ ուրախ ենք համ զինվորի համար, համ ծնողի, շատ։ Ստեփանակերտա 3 ամիս արդեն ինչ գնացել է, առաջի անգամ եմ տեսնելու, բայց մի հատ էլ ունենք, նա էլ մեղրի է, նա արդեն 11 ամիս է, ինչ ծառայում է։ Անդրադառնալով նաև մարզկենտրոնի մշակութային կյանքին, նշենք, որ այս շաբաթ բացվեց նկարչուհի Ռայա Ղարաբեկյանի նոր կտավների ցուցահանդեսը, այն Գեղագիտության ազգային կենտրոնի ցուցասրահում կմնա մինչև նոյեմբերի 15-ը։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում կայացավ մասնագիտությամբ ինժեներ շինարար կոչումով նկարչուհի Ռայա Ղարաբեկյանի կտավների ցուցահանդեսը։ Այն նվիրված էր նկարչուհու հոր Արամ Ղարաբեկյանի ծննդյան 100-ամյակին։ Այն ծնողի, որը հայրենական մեծ պատերազմի եւ վետերան է եւ հրաշալի վաստակաշատ շինարար։ Իս շինարարները, ինչպես գիտեք, նրանց ստեղծած այդ շինարական աշխատանքները, ես միշտ ասում եմ, նա քարացած երաժշտությունը, որպես շինարար կոմպոզիտորներ են նաև այդ մարդը։ Կեցեք դուք, որ կարողացել եք արժևորել ձեր հայրիկի անցած ճանապարհը, ինչպես ասեն, որ նա բավականին խորը կյանք ապրած ու իր 8 տարիների խորքի մի քիրք գրած գրողի քիրքն է կարդում, շատ ավելի բան է ասում եւ ամբողջ կյանքի առաջնորդում եւ երբեք դուրս չի գալիս նրա խոսքը ճշմարտության սահմանների եւ անդադարձությանով է, այնպես էլ սպասում ես այս գրականության, այնպես էլ սպասում ես այս կարդալու արվեստին, երբ անընդհատ աչքով անցնում ես նկարների վրա եւ անընդհատ կարծում մի շատ հատկանշում կարևոր մի բան, ամբողջում ես, հաստատվում ես, ավելի կարևորում է դա։ Հայրենասիրություն, մաքրակենցաղ ապրելակերպ ու աշխատասիրություն, վաստակաշատ շինարարների ու արվեստագետների ընտանիքի դուստրը հիշում է լավագույն ընկերոջ, հոր գլխավոր դասերը, դե իսկ ստեղծագործական աշխատանքներում ազդվել է Խաչիկ Ղարաբեկյանից։ Տարիներ առաջ Ռայա Ղարաբեկյանի կտավներում գերակշռում էին նատյուրմորտներն ու բնապատկերները, ներկայումս նկարչուհին ստեղծագործում է ավանգարդիստական ոճում, ստեղծում է կոլաժներ, աբստրակցիա եւ այլն։
Ցուցասրահում ներկայացված էին հեղինակի 42 աշխատանքներ, որոնցից 3-ը հին ռեպերտուարից, մյուսները նոր գործեր։ Հեղինակն ուսումնասիրում է համաշխարհային գեղանկարչության օրինաչափություններն ու փորձում վրձի նշարժել դրանց համընթաց։ 2-3 տարին մտածելակերպսերը փոխվել, ուզում եմ նոր ոճի մեջ ինձ դրսևորել, հիմնականում, ինչպես պարոն Խալացյանը ասաց, ավանգարդիստական ոճի մեջ եմ, դա իմ մոտ շատ շուտ հայտ է եկել նման մտածելակերպը, բայց երևի ժամանակ այդպես, որ ես կարողանայի կտավին հանձնել, ու հիմա երևի ինչ-որ չափով ստացվել է։ Ցուցահանդեսի բացման պատիվը շնորհված էր օրվա հերոսուհուն ու կրտսեր Արամ Ղարաբեկյանին, կարմիր ժապավենը կտրելուց հետո հյուրերը հիացմունքով էին արտահայտվում Ռայա Ղարաբեկյանի արվեստի մասին, նշում, որ նա ոչ միայն լավ ինժեներ է, այլ նաև լավ արվեստագետ։ Ռայան, բացի սենց արվեստագետ լինելուց, հոյակապ ինժեներ է և այսպիսի երկրորդ հրաշալի մասնակցություն, դա քիչ է տրվա, դա տրված է Ռայան, արժան է։ Անպայման, Ստեփան Ավանից, որտեղ գնում հետևից գնում ենք, ոնց կարելի չսիրել, չգնահատել, մենք ազգոյի պարտավոր ենք նմաններին բարձրացնել։ Հրաշք, ինձ ամենալավ աշխատողը, մետագույն հաջողություն ենք իրան ցանկանում, որ նույն շարունակի 30-40 տարի նրա ստեսագործներ ուղեկիցն եմ։ Ես դեմ յուրաքանչյուր տարի ինչ կտավներ է ծնվել, ինչ տպավորությունների տակացնվել, ես ծանոթ եմ նրա ձեռագրին, նրա ստեղծագործական աշխարհին։ Որքան գնում է տարիքը, ինքան հասունանում է, ինքան նոր է իր վրձնի, հարվածի ուժն ու տեղը ճիշտ գտնում կտարի վրա։ Մի Ռայան այդ ճանապարհին է, կարևորն է գտնել իր ճանապարհը և բավականին հաջողված կտավներ ունի և էլիկ ունենա։ Շուրջ 32 տարի առաջ նկարչուհու առաջին ցուցահանդեսը գրախոսած դրամատուր Գերգիձապան Սամվել Խալաթյանը միջոցառման բացման խոսքում ընթերցեց հեղինակին նվիրած ծողերը, որոնք իրենց արդարացիությունն ու արդիականությունն ապացուցում էին նաև այժմ։ Ամենևին էլ ճանապարհի սկիզբ չէ, այլ հաստատակար շարունակություն, ինքնահաստատում, վաղվա բարձրարվեստ արարումների խոստումնալից և ուրախալի վավերություն։ Դատելով ամսաթվերից, ես հասկացա, որ այնուամենայնիվ արվեստագետը ժամանակին ճիշտ էր ներշնչել մեզ, որ ինքը նոր հայտություններ պետք է անի։ Հատկապես վերջի 2 տարում Ռայան փորձել է իր վրձինը նվիրել, այսպես ասեմ, ավանգարդիստական ոճի։ Կտավները Գեղագիտության ազգային կենտրոնի ցուցասրահում կլինեն մինչև նոյեմբերի 15-ը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Դուք դիտում էիք Վանաձորյան օրերի հերթական թողարկումը։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։